Հարգելի պարոն քաղաքապետ, ավականո հարգարժան անդամներ, Երևանի քաղաքի ավականո 2019 թվականի դեկտեմբերի 25-ի 176 այն որոշման մեջ փոփոխություններ կատարելու և գումար հատկացնելու մասին Երևան քաղաքի ավականո որոշման նախագծով առաջարկում է կատարել հետևյալ փոփոխությունները. Երևան քաղաքի 2020 թվականի բյուջեով Ամանորյա միջոցառումների իրականացման նպատակով նախատեսված 100 միլիոն դրամ գումարը վերաբաշխել Պարուստային ֆոնդի վարչական մաս, որի արդյունքում Արցախի Հանրապետության մայրաքաղաք Ստեփանակերտի թիրախավորման հետևանքով վնասված քաղաքացիական ենթակառուցվածքների և օբյեկտների վերականգնողական կապիտալ աշխատանքների իրականացման նպատակով Երևան քաղաքի 2020 թվականի բյուջեի Պարուստային ֆոնդի վարչական մասից հատկացնել 100 միլիոն դրամ բյուջետային ծախսերի տնտեսագիտական դասակարգման այլ կապիտալ դրամաշնոր համայնքների հոդվածով։ Ելնելով վերոգրյալից առաջարկում եմ Երևան քաղաքի ավականո 2019 թվականի դեկտեմբերի 25-ի 176 այն որոշման մեջ կատարել համապատասխան փոփոխություններ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություններ։ Խնդրում եմ հարցերի համար գրանցվել։ Ունենք գրանցումն ավարտվեց, ունենք գրանցված մեկ անձ, պարոն Մարիկյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Պարոն Ներսյան, կասեք, արդյոք պլանավորվում է էլի հատկացումներ կատարել Ստեփանակերտին Երևան համայնքի բյուջեից, թե ոչ։ Եթե էլի ենք կատարելու այդ հատկացումները, առաջարկում եմ, օրինակ, մենք ունենք ստեղծված հոակներ, որոնք ստեղծվել են դեռ անցյալ տարի, և որոնց հատկացրել ենք միլիարդավոր դրամների, այսպես ասած, բյուջե, սակայն այդ հոակները իրենց գործունեությամբ չեն արդարացրել իրենց։ Նաև առաջարկում եմ այդ հոակների տրամադրված գումարներից որոշակի գումարներ վերցնենք և տրամադրենք նույնպես Ստեփանակերտին, որպեսզի հնարավոր լինի շոշափելի աշխատանքներ կատարել տեղում արդեն։ Շնորհակալություն։ Ուզում եմ իմանալ, էլի հատկացումներ լինելու է, թե ոչ։ Շնորհակալ եմ, պարոն Մարիկյան։ Այո, մենք նախատեսում ենք կրկին, եւս կրկին անգամ աջակցություն ուղղել Ստեփանակերտին, Արցախի Հանրապետությանը, բայց դա թե ինչ տեսքով կլինի, դա քննարկման հարց է։ Մեծ սիրով կընդունենք ձեր առաջարկությունը քննարկման, որից հետո կորոշենք դա ոնց ենք իրականացնելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցեր չունենք։ Հարակից զեկուցող ֆինանսական և տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Լևոն Հովանեսյան։ Պարոն Հովանեսյան։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, այս նախագծին տվել ենք դրական եզրակացություն։